Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Պարզ երևում ա, որ Սոսը շատ է սիրում Աննային, թեկուզ որ իրար հետ խոսելիս բարկանում են մեկ-մեկ, մեկ ա էլի սեր կա թաքնված էդ բարկության տակ, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Աննան ու Սոսը շատ ներդաշնակ զույգ են, այնքան բնական են խաղում, կարծես իրական կյանքում է։ Իրական սերն այն է, երբ քո երջանկությունից վեր ես դասում սիրելիիդ երջանկությունը։ Լիլիթն ամեն տեղ թանի ճանճի նման մեջ է մտնում, զզվում եմ իրա նման մարդ տեսակից։ Իսկ Լիլիթի հետ որ Սոսը հանգիստ էլ խոսում է, մեկ ա սառնություն, արհամարհանք ու մեկ-մեկ ատելություն է զգացվում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Միքայել Նանային զրկեց իր երեխային ու տարիներ շարունակ տեսավ Աննայի ցավն ու չզղջաց։ Աննան որ իմանա ճշմարտությունը, չի մնա Միքայելի կողքին։ Համակարծիք եք։